Ամփոփվեցին հայապահպանության գործում նշանակալի ավանդի համար ամենամյա մրցանակաբաշխության 2014 թվականի արդյունքները։ Արդեն 6-րդ տարին այս մրցանակաբաշխությունն անցկացվում է Հայաստանի Սփյուռքի նախարարության, Համաշխարհային Հայկական Կոնգրեսի և Ռուսաստանի Հայերի Միության հետ համատեղ։ Մրցույթի նպատակն է խրախուսել ու գնահատել Սփյուռքում հայազգային ինքնության պահպանման ու զարգացման գործում կազմակերպությունների, խմբերի, ինչպես նաև անհատների ունեցած ներդրումը։ Մրցույթն անցկացվել է Մայրենիի պաշտպան, Լավագույն Հայկական Կրթօջախ, Լավագույն Հրապարակում Հայոց Ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ և «Մենք եղել ենք, մենք կանք, մենք կլինենք» անվանակարգերում։ Սփյուռքի նախարարությունը 15 երկրից 95 հայտեր ստացել, մրցանակակիրները 66-ն էին։ Մայրենիի պաշտպան անվանակարգում առաջին կարգի մրցանակակիրների թվում էր նաև հայ եկեղեցու Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան թեմի փոքրիկ հրեշտակն Շափատորիա դպրոցը։ Ուսումնական այս հաստատությունը 15 տարեկան է։ Լոս Անջելեսի Սրբոց Ղևոնդյանց մայր տաճարի Հովանու ներքո է անցել 2010 թվականից։ Մեծ դեր է կատարում ամերիկահայ մանուկների կրթության ու դասյարակության գործում։ Միայն այս դպրոցը մայրենի լեզվի պահպանմամբ չէ, որ զբաղվում է։ Այս դպրոցում դասավանդվում է ոչ միայն լեզու, այլև գրականություն, հայ գրականություն և միևնույն ժամանակ մշակույթ, օրինակ պար, երկ։ Դպրոցը 15 տարվա պատմության իր վերջին 5 տարին գրեթե եռապատկվել է աշակերտների թվով։ Բոլոր մանկավարժները փայլուն տիրապետում են հայերենին, փայլուն տիրապետում են հայ գրականությանը, հայ մշակույթին և դասընթացը ամբողջությամբ արևել է հայերենով։ 2011-ից դպրոցը համագործակցում է Սփյուռքի, ինչպես նաև գիտության ու կրթության նախարարությունների հետ։ Փոքրիկ հրեշտակներ Շափաթորիա դպրոցը Լոս Անջելեսի այն եզակի հաստատություններից է, որտեղ դասընթացներն անց են կասվում հայաստանյան դպրոցների դասագրքերով։ Հայրենիքից են ստանում նաև ժամանակակից մեթոդական և լեզվաբանական գրականությունը։ Ամենակազմակերպված դպրոցներից է։ Աշակերտները մասնակցում են եկեղեցական արարողություններին, թեմի հոգևոր ու ազգային բոլոր միջոցառումներին։ Դպրոցի մրցանակը թեմին կփոխանցի մայրաթորի միաբան Ռուբեն Աբեղազարգարյանը։ Հայսուրբը նշեց, որ մրցանակը դրամական պարգև է։ Թեմը կկրկնապատկի և կհատկացնի Հայաստանում ապրող սոցիալապես անապահով և առաջադեմ որևէ ուսանողի։ Շնորհակալ